Գիտեք, որ մենք ոլորտի կոռուպցիոն ռիսկերն ենք փորձում վերհանենք, նաև ազատ տնտեսական ուրեմն մրցակցության բնագավառում, խնդիրների ահագին խումբ վերենք անել նաև հանձնաժողովի անդամների մասնակցությամբ տեղի ունեցած քննարկումների արդյունքում, ներկայացնենք դա կառավարություն, և կուզենք, որ այդ վերհանված խնդիրների առումով էլ շարունակենք համագործակցությունը, որովհետև գիտեք, մի բան է օրենսդրությունը, օրինակ նախկին վարչապետը ասաց, մեր մոտ չկան, ասաց զբաղվենք մոնոպոլիաներով, հետո մի երկու շաբաթ հետո ասաց չկան մոնոպոլիաներ, իրավական օրենսդրական բազան նկատի ունենալով, բայց մենք գործիքներ ենք նաև առաջարկում, օրինակ իրական սեփականատերերի բացահայտման առումով, ինչպես գիտեք, դա կառավարությունում հակակոռուպցիոն խորհրդում քննարկել ենք, հարցը ես ներկայացրել եմ, հետագայում դա գնաց այն ուղղությամբ, որ այսօր գնումների մասին օրենքում արդեն մենք ունենք ներդրված այդ ինստիտուտը, գնումների օրենքը ամսի 4 ապրիլից պետք է ուժի մեջ մտնի, հրապարակվել է հունվարի 24-ին, և հիմնական իմաստ այն է, որ հաղթող ընկերությունը իրական սեփականատերերին պետք է բացահայտի։ Հիմա մենք գտնում ենք, որ նույն խնդիրը ու ակտիվորեն ջատագովելու ենք ու այդ խնդիրը բարձրացնելու ենք ու փորձենք նաև համատեղ ուժերով լուծել նաև տնտեսական մրցակցության ոլորտում, շատ կարևոր գործիք է, մենք միջազգային փորձնել ենք ուսումնասիրել, որպեսի նաև տեսնենք արդյոք հնարավոր է, երբ դա հնարավոր, նաև կիրառենք տնտեսական մրցակցության ոլորտում, որտեղ գիտեք, հանրությունը տեսնում է, որ իրականում կա տնտեսական մրցակցության ոլորտում մոնոպոլիաներ, գերիշխող դիր, բայց իրավական վերլուծությունները ցույց են տալիս, որ չկա որևէ մոնոպոլիա, չկա որևէ գերիշխող դիր, մենք կարծում ենք, որ դա գործիքների պակասն է, որը հնարավոր չի տալիս այսօր հատկորոշել, ու այս ուղղակի մեկ խնդիր ես ասացի, բայց խնդիրները բազմազան են, մենք կարող ենք այդ կառուցողական միջավայրում նաև քննարկելով դա լուծենք։ Չնայած նրան, որ մեր կառույցի անվանումը տնտեսական մրցակցության պաշտպանության պետական հանձնաժողով է, սակայն հասարակության մեջ կա թյուրըմբռնում մեր գործառույթների վերաբերյալ, մեր աշխատանքային գործնեության վերաբերյալ։ Նու տարիներ շարունակ այդպես է եղել, կարող եմ ասել նաև ներկայումս էլ այնպես չի, որ իրավիճակը շատ շտկվել է, և շատերին թվում է, թե մեր կառույցը պատասխանատու է մրցակցության բոլոր խնդիրների համար, ընդ որում ոչ միայն Հայաստանում, այլ նաև ամբողջ աշխարհում մրցակցության պաշտպանության մարմինները ունեն հստակ գործառույթներ, մենք ունենք իրավասությունների հստակ շրջանակ, ուսումնասիրությունների արդյունքում բնականաբար խնդիրներ բացահայտում ենք, բայց վիճակագրությունը հետևյալն է, որ ավելի շատ խնդիրներ մենք բացահայտում ենք, որոնք գտնվում են այլ պետական մարմինների կարգավորման դաշտում, այսինքն տեսնում ենք, որ խնդիր կա, բայց այդ խնդիրը պարզ լեզվով ասած, ոչ թե մեր լուծելու խնդիրն է, այլ տարբեր պետական մարմինների, միգուցե մի պետական մարմին վարչարարությունը լավ չի իրականացնում, կամ վերահսկողությունը թույլ է, կամ կան տարբեր մոտեցումներ, և այս ամեն ինչի հետևանքով առաջանում են մրցակցության խնդիրներ, այսինքն այն խնդիրները, որ մենք բացահայտում ենք, ավելի շատ բան են, հետևանք են, այլ ոչ թե պատճառներ, և պատճառները շատ ժամանակ գտնվում են տարբեր պետական մարմինների կարգավորման դաշտում։ Նու այն խնդիրները, որոնք մեր դաշտում են գտնվում, մենք անպայման հետևողական ենք լինում դրանց լուծման հարցում, և որևէ մեկը մեր երկրում չի կարող ասել, որևէ տնտեսվարող պատասխանատվությամբ եմ հայտարարում, որ դիմել է մեր հանձնաժողովին, և այդ խնդիրը գտնվել է մեր իրավասության շրջանակներում, մենք հետևողական չենք եղել այդ խնդիրների լուծման հարցում, բայց մենք բազմաթիվ խնդիրներ ենք տեսնում, շատ խնդիրներ, որ գտնվում են տարբեր պետական մարմինների կարգավորման դաշտում, նրանց գործառույթների շրջանակում, միգուցե գործառույթները այդքան էլ լավ չեն իրականացվում, պաշտպան ձևով չեն իրականացվում, և դրա արդյունքում ստացվում է, որ մի տնտեսվարող կարող է մրցակցային առավելություն ստանալ մեկ այլ տնտեսվարողի նկատմամբ, և նման գործերը մենք ուղարկում ենք մեր գործընկերներին, քննարկում ենք տեղեկանքները, նյութերը, բացահայտված խնդիրները փոխանցում ենք նրանց, աշխատանքիցների հետ հանդիպել, աշխատանքային խմբեր, վարչություններ,
համեցեք, պատրաստական ենք, ես էլ իմ կողմից իմ պատրաստականությունն եմ հայտնում, եթե հետագայում եք ցանկանաք էլ այս ձևաչափով կամ այլ ձևաչափով հանդիպումներ ունենալ, արդյունքներն ամփոփել, համեցեք։